Պարոն Խաչատրյան, Հովի Կաբրամյան, մեղադրանք առաջադրվելու դեպքում ոչ միայն Խոսկովի Կաբրամյանի մասին չէ, բոլոր անձանց վերաբերյալ տեղեկատվությունը տեղակայել է։ Նրա եղբայրը, նրա եղբայրը այս պահին կասկածալի կարգավիճակ ունի։ Ինչ հիմնավորում է դա։ Կասկածվում է ապօրինի զենք պահելու։ Պարոն Խաչատրյան, մենք ուզում ենք հասկանալ այդ զենքը մարտի 1-ի 2-ի դեպքերի հետ ինչ կապ ունի, ինչպես է կապում։ Ուրեմն տեղեկատվություն կա, դուք էլ տեղյակ եք, որ բազմիցս խոսվել է, որ մարտի 1-ին բացի կանոնավոր բանակից, բացի ներքին գորքերից եղել են նաև զինված թմբեր։ Այ հիմա նախաքննությամբ ստուգվում է այդ հարկը։ Դուք կասկածում եք, որ Հովի Կաբրամյանի կողմնակիցները նույնպես եղել են եւ այդ զենքից օրինակ կրակել են ցուցարարների ուղղությամբ։ Դա վարկածը, որը ստուգվում է նախաքննությամբ։ Պարոն Խաչատրյան, ես ձեզ տարածում եմ մարտի գործողը, ես մի քանի անգամ ասել եմ, որ հարցաքննվում են բոլոր անձինք, ովքեր կարող են տեղեկատվություն ունենալ այդ գործի վերաբերյալ։ Դա նախաքննությունն է որոշելու ելնելով գործի շահերից։